Բարև ձեզ, մի հատ էլ կարևոր բանի մասին եմ ուզում խոսել, վաղուց էի ուզում։ Այդ գիտեք որն է, որ ասում են, հա գիտեք տարածում են էլի սենց բան, Բագրատ Սրբազանի հետևը Ռոբերտ Քոչարյանն է կանգնած, կամ Բագրատ Սրբազանի հետևը Պուտինն է կանգնած, կամ Սերժ Սարգսյանն է կանգնած, սենց բաներ, որ ասում են, որ ինչ են ասում, ասինքն ինչ, այդ ոչ ոք դեռ չգիտի ով է կանգնած, ոչ ոք չգիտի ու պետք էլ չի իմանալ։ Բայց որ ասենք լավ, ասենք, Բագրատ Սրբազանի հետևը Քոչարյանն է կանգնած, ինչ, ինչ է փոխում դրա, քո համար ինչն է կարևոր, այդ որ դրա այդ ոչ լոտի հետևը Ալիևն ու Էրդողանն են կանգնած, այդ քեզ չի հուզում, հիմա քեզ հուզում է, որ Բագրատ Սրբազանը ինչ որ մեկի մարդն է, հա, ասենք սենց բաներ եք սիրում դուք, ասենք բաներ եք սիրում, Քոչարյանի մարդն է, իր խոսքերով, կամ ասենք Սերժի, լավ ասենք Քոչարյանի, ինչն է դրա վատ, ասենք ինչն է, ասենք Քոչարյանի ժամանակ ասենք ինչ է եղել, եղել է նենց բան, որ 5000 զինվորի տանեն, Բայրակթարի տակ կանգնացնեն, սպանեն, ոսկորները բերեն պարկերի մեջ, մեշոկներով փակեն, ծնողներն էլ շտան, ծնողներն էլ որ դուրս գան, մի բան բողոքել, ծնողներին ծեծեն, գցեն բանտերը, տես բան եղել է Քոչարյանի ժամանակ կամ Սերժ Սարգսյանի ժամանակ, ասենք ինչն է վատ, որ ասենք Քոչարյանն է, եթե ուրիշ արծա, որ քեզ այսպես ոչ լոտը ու իր նմանները խաբել են, որ քեզ թալանել են, բայց եթե քեզ թալանել են, դու դեռ պետք է ապացուցես ինքդ քո առաջ, ո՞նց են թալանել քեզ, երբ, ասենք որ թվին են թալանել, ինչ ես ունեցել դրանից առաջ, թալանվելուց առաջ եւ թալանվելուց հետո ինչ ես կորցրել, թղթերով, բանով, մատ ինքդ քո առաջ ապացուցի, եթե ասում ես ես մուրներս կունեմ, ուրեմն դուք ձեզ վախացնում են այն բանով, որ Քոչարյանն է կանգնած, Յանը, Յան անուն ազգանունով մարդ, բայց որ սրա հետևը կանգնածա Ալիևն ու Էրդողանը, որոնք թուրք են, այդ քո համար հեչ, ու գիտես ինչի քո համար հեչ, արա որտեղ դու հոգով թուրք ես, այ դու ասելով ես նկատի ունեմ այն, որ հավատում են էլի տենց բաների, այդ մարդիկ որ ատլախներն էլի, այդ ատլախները հավատում են, ասենք ինքը թրքահոգի մարդ է, եթե ասել եմ միլիոն անգամ, հայ մարդը թալանելու փողից բացի ուրիշ բան չգիտի, իր մուղամներին հելի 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 ավտոներով սենց արա 10 ավտոից 7-ի մեջ այդ ռոռնոցն է կանգնած, բայց դուք ասենք ինչի համար եք, որովհետև դուք սիրում եք, որ Էրդողանն ու Ալիևի մարդը ձեր մերը քունի, այդ եք սիրում դուք, դուք ասելով նորից, ես նորմալ հայեր ինչ եմ ասում իմ հետևորդներին, ես ասում եմ այդ ատլախներին էլի, այդ որ վախը կան, նրա հետև էսա կանգնած, էսի էսա, սենց Պուտինն են ասել, էս ու են մեր երկիրը տանեն գցեն գուբերնիա, փող են տալիս, ինչ ասես արածես, հավիպես, շամպես ես կզծրում են, ասում են գնացեք ասեք ու դու գնում ասում եք ու մեր երկիրը հանձնվում ասենց, երբ որ թուրքերը սրատված միջանցքից կմտնեն ներս, մի 10 տարի հետո, 5 տարի հետո, կամ չգիտեմ երբ, այդ ատլախների կնանիկ քույրերը, մայրերը ոտները չռած սպասելու են թուրքերին, որովհետև իրանք ասեցի ինչ են լսում իրանց տանը, իրանց մեքենաներում, իրանց այդ էս թուրքերը գալու են ու ստեմբատլերի նոր սերունդա ծնվելու թուրք ատլախների միած խայտառակություն, իսկ դու կանգնել եք օրա բան եք սարքելի, օրակարգ, հա, ես ինչի մարդ են դին, արա երկիրը տալիս եք, ասում եք հայ մարդը հետևը կանգնած, այսինքն թուրք չի, հա, Քոչարյանը, Սերժ Սարգսյանը թուրք չէ, դուք թուրք եք ուզում, արա, ես դուք ասելով հայերին չեմ ասում էլի, ես հենց այդ թուրքերին եմ ասում, որ թուրք են ուզում, շնորհակալություն, տեսություն։